Տեսնում եք, թե ոչ-ոչ։ Ես միանգամից պատասխանեմ, որ նեղություն ձեզ չտամ։ Սա ուղղակի դիտարկում։ Հիմա սահմանադրության մասին։ Սահմանադրության 14-րդ հոդվածի առաջին մասը ասում է այն մասին, որ Հայաստանի զինված ուժերը պետք է ապահովեն Հայաստանի պաշտպանությունը, անվտանգությունը, տարածքային ամբողջականությունը և սահմանների անձնարամախելիությունը։ Սա առաջին մասը, և երկրորդ մասը ասում է, որ զինված ուժերը պետք է պահպանեն քաղաքական չեզոքությունը և գտնվում են քաղաքացիական վերահսկողության ներքո։ Ուրեմն զինված ուժերի հայտարարության մեջ միանգամից երկրորդ մասից կամ չկա որևէ հայտարարություն այն, թե որ քաղաքական ուժին են սատարում, չկա հայտարարություն այն մասին, որ իրենք վերցնում են իշխանությունը, չկա այն մասին, որ որևէ կառույց, ասենք խորհուրդ, Գասպարյան Օնիկը, գլխավոր շտաբը, կորպուսի հրամանատարները ստեղծել են խորհուրդ, այդ խորհուրդը իրականացնում է երկրում օրինակ օրենսդիր կամ գործադիր ֆունկցիաները, և ընդհանրապես չկա որևէ ռազմական հեղաշրջմանը բնորոշ, իսկ պատմությունը գիտի ռազմական հեղաշրջման դեպքեր, բնորոշ մնացած որևէ դրսևորում։ Իսկ ինչ է տեղի ունեցած իրականում? Իրականում տեղի ունեցել այն, որ զինված ուժերի շտաբը և հրամանատարական կազմը իր սահմանադրական առաքելությանը համապատասխան արտահայտել է իր մտահոգությունը այն հարցի կապակցությամբ, որ կա անձ այս երկրում, ով իր գործողություններով, անպատասխանատվությամբ, դիվանագիտական ձախողումներով և անհասկանալի գործողություններով կասկածի տակ է դնում Հայաստանի տարածքային ամբողջականությունը և նրա սահմանների անձեռամխելիությունը։ Այլ կերպ ասած, զինված ուժերի գլխավոր շտաբի պետի և հրամ կազմի հայտարարությունը գնահատում են որպես իրենց առաքելությունից բխող գործողություն, իրենց առաքելությունից, իրենց առաքելությամբ պայմանավորված մտահոգություն, ահազանգ, որ մենք գտնվում ենք քներեք, բայց կործանման եզրին։ Ասեմ ավելին, մենք այս փուլին չենք հասնի, եթե իրավապահ մարմինները, մասնավորապես գլխավոր դատախազությունը, ավելի կառուցողական, ավելի ադեկվատ, ավելի իրավական, ավելի պատշաճ կերպով կատարեին իրենց պարտականությունները, իսկ դա նշանակում է հարուցային քրեական գործեր, պարզային պետական դավաճանության, զինվորներին երաշխավորված մահվան ուղարկելու դեպքեր։ Եվ մենք երկրում այսօր այսպիսի խայտառակ իրավիճակ չէինք ունենա, որ անկախ ամեն ինչից երկրում տարբեր հրապարակներում վարչապետ Կոչեցյալը հավաքել էր թեկուս, գիտեք, այսպես վարչական ռեսուրսի գործադրմամբ, թեկուս 10 անգամ քիչ քան իր լավ ժամանակներում, թեկուս 2 անգամ քիչ քան 3 ազատության հրապարակում էր մարդ, բայց այդուհանդերձ ամբողջ աշխարհին ցույց էր տալիս, որ սևերն ու սպիտակները բաժանված են կան կողմնակիցներ և կան դավաճանության, այսպես ասենք, դրսևորում ունեցողներ։ Հետևաբար իրեն դավաճան համարողներ, և հետևաբար ամփոփելով այս ամբողջը, եթե իրավապահ համակարգը կատարեր պատշաճ իր գործառույթները, մենք չենք հասնի նրան, որ բանակը, ինչպես ասվում է իդեպ հայտարարության մեջ, որ ամեն ինչ ունի իր սահմանը։ Փաշինյանը պատերազմից հետո էլ իր գործողություններով հասցրել է արդեն այն կարմիր գծին, որից այն կողմ պետության կործանումն է, իսկ ես մարդիկ ուղիղ պատասխանատվություն են կրում պետության կործանումը թույլ չտալու համար, հետևաբար են բոլոր ամեն ինչի համար, ինչ որ ասեցի, պաշտպանություն, անվտանգություն, տարածքային ամբողջականություն ու սահմանների անձնարամխելիություն, որովհետև Նիկոլ Փաշինյանի համար մեղավոր են բոլորը բացի իրենից, իսկ մենք տեսնում ենք, որ հետևողականորեն 3 տարվա ընթացքում, իսկ այդուհետ նաև 3 ամիսների ընթացքում պատերազմի ավարտից հետո նա ամբողջ պարտության պատասխանատվությունը գցեց մեր նահատակ զինվորների, բանակի հրամ կազմի վրա, և որևէ կերպ չասաց, որ ինքը ուղղակի խայտառակ, ապիկար, զախողված և ինչու ոչ, դավաճանական գործողությունների պատճառով ուղղակի մեզ տարել է գիտակցված պարտություն։ Այս պահին նաև օրենքի բոլոր կետերով, իրականության պատկերով ասում է, որ չունենք ռազմական հեղաշրջումը, գոնե տանկեր փոխոցներում չենք տեսնում, դա միայն բավական է։ Ես պնդում եմ, որ մենք այստեղ չունենք ռազմական հեղաշրջման փորձ, որովհետև թույլ տվեք պատկերավոր արտահայտվել, եթե լիներ դասական իմաստով, պատմության իմաստով, իսկ նա պատմություն չիմացող մարդ է, հա, նույնիսկ նորագույն պատմություն, եթե լիներ դասական ռազմական հեղաշրջման փորձ, ապա Փաշինյան Նիկոլն ակնհայտորեն կառավարության կաբինետում չէր լինի, վատ վայրերում կլիներ, բայց ոչ կառավարության կաբինետում։ Ռիսկը կա, այսինքն չկա հիմա, բայց կլինի։ Նայեք, ես չեմ կարող ասել կլինի թե ոչ, եթե դուք հարցնում եք ընդդիմության գործողությունների տրամաբանությունը, ապա կարծում եմ մեր գործողությունները այս ընթացքում ցույց են տվել, որ մենք արել ենք ամեն ինչ սադրանքներից խուսափելու, օրենքով նախատեսված կարգու կանոնը պահելու և որևէ սադրանքի չգնալու ու որևէ ապօրինություն չանելու համար, հաճախ դրա պատճառով արժանանալով քննադատության, առ այն որ կատարեք ավելի կոշտ գործողություններ և այլն, բայց ինչպես տեսնում եք, նման հակվածություն չկա և այդ գործողությունները, այսինքն ապօրինություններ, մենք չենք կատարելու։ Ապօրինությունը 3 թույլ տվեց վարչապետի պաշտոն զբաղեցնող անձը, անմիջապես դա անվանելով ռազմական հեղաշրջման փորձ և կոչ անելով իր համակիրներին, իսկ իրականում վարչական ռեսուրսով պետական աշխատողներին
հավաքվել հանրապետության հրապարակում եւ փաստացի հրահրելով, սադրելով քաղաքացիական պատերազմ։ Հետո տեսնելով, որ իր ուզած մարդկանց բազմությունը չի կարողանում հավաքել, այսպես ասած, սկսեց ավելի մեղմացնել տոնայնությունը, դե քանի որ հակասականը եւ միշտ սովորաբար ավելի անհավասարակշռ հոգեկան, այս հետո սկսեց նորից Թավիշին վերջ տալու մասին ինչ-որ խոսակցություններ, որոնք կրկին ես այդ ուրեմն ձևակերպումը վարչապետի շուրթերից կարող եմ մեկնաբանել որպես քաղաքացիական պատերազմի կոչ, կարող եմ մեկնաբանել որպես իրավապահների կողմից ապօրինությունների հերթական հիշքերթը սկսելու փորձ, անդիմադիրներին ձերբակալելու սանկցիա եւ այլն, որոնք քաղաքական իշխանության ղեկավարը իրավունք չունի իրեն թույլ տալու։ Ինքը անցել է բոլոր կարմիր գծերը։ Հասկանում եք, երկրում ստեղծված է այս տերմինը մի անգամ եմ օգտագործել, անսահմանադրականության վիճակ։ Մենք ունենք ղեկավար, որը առհասարակ չի հարգում սահմանադրությունը եւ հետեւաբար մեկնաբանել իրեն սահմանադրությամբ, հենց իրեն արդեն մի տեսակ զավեշտի է վերածվում։ Հետեւաբար այս անսահմանադրականության վիճակում մենք արդեն մնացել ենք այն ինստիտուտների հույսին, որոնց նշույլները ինքը քանդել է ամեն ինչ, որոնց նշույլները փորձում են պետություն պահել։ Բանակի հայտարարությունը գնահատեք այդպեսին։ Տիկին Հովանեսյան, այս